այնքան կիքսեր կա եւ այնքան են սրանք քողարկել եւ նաեւ են որ այնքան փնթիություն է սրանց, նաեւ այս քո նշածները իրանց փնթիության հետևանքը, որ ակնհայտ է, որ նույն ձև փնթի աշխատել են այդ ռեպորտի վրա, հա, այդ հանձնաժողովում կամ եթե հանձնաժողովը լավ աշխատի, ապա բացահայտել այդ փնթիությունները։ Ուստի ես ենթադրում եմ, որ դրա համար չեն ուզում հանրայնացնել դա, որ որտեվ եթե քարոզչական որևէ դիվիդենդ կարողանային քաղել, արդեն շուտվանից բոլոր իրանց հարթակներում դա հրապարակված կլիներ, եթե գոնե մի մասը իրանց բերած այդ փաստարկների, իբր, հա, կամ հանգամանքների, այդ բաների, հա, այդ դասալիքների կամ 5-րդ շարասյան կամ չոր տեղեկությունների, թե իբր սա նա, մի խոսքով արդեն որ չխորանանք էլ այդ դաշտ, մենք ամեն դեպքում ես վստահ եմ, որ օրը գալու է, երբ կարողանանք այդ քո ասածը, որ ասում ես, դեռ այս բան չեն խոսում այն մարդիկ, որոնք ամենամեծ տեղեկությանն են տիրապետում, ես վստահ եմ, որ օրը գա դրա այդ նույնիսկ մի օր առաջ այդ օրը գալուց, բայց արդեն որ ակնհայտ լինի վաղվա օրը ինչա, հերթ են կայնելու, որպեսզի պատմեն ու իրանց վրայից ինչ որ առումով գցեն ու այդ երբ հավաքես այդ ամեն ինչ, օրինակ դե Տոնոյանին հավաքում ես, լավ ասում ես, վերապահումներ կա, որտեվ իրան է ինքը ստեյց մակրում, բայց այն մասը հավանաբար զգալիորեն ճիշտ է ասում։